Սեպտեմբերի 21-ին Երևանում կայացավ գրականտապան միջազգային փառատոնի բացումը։ Այս տարի այն արդեն երկրորդ անգամ է տարբեր երկրներից հրավիրում գրողների ու թարգմանիչների շփվելու, ճանաչելու ու բացահայտելու միմյանց ու Հայաստանը։ Ապրիլին գրականտապանը ներկայացավ հատուկ ձևաչափով։ Գրականտապան ապրիլ փառատոնը նվիրված էր հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Մենք հասկացանք, որ 100 տարի անցել եւ աշխարհում ըստ էության դժբախտության առումով մարդկային ողբերգությունների աշխարհի վերաձևման առումով ոչինչ չի փոխվել եւ այն կարգախոսը, որ մենք ապրիլին էինք որոշել, խոսքը հանուն կյանքի, հիմա ավելի ու ավելի պահանջարկված է դառնում, քանի որ գրողը պարտավոր է իր գրողի, քաղաքացու, մարդու մտածողի կարծիքը ասել այն ամենի մասին, ինչ աշխարհակաղակական այս կատակլիզմներով հիմա աշխարհով մեկ տեղի է ունենում։ Գաղթականներ, չգիտեմ, իսլամական պետություն, տարածաշրջանների վերաձևում եւ կարծում եմ գրողները հենց ճիշտ այն մարդիկ են, եթե իրոք գրող են եւ իրական գրող են, որ իրենց խոսքով եթե կարող են մի բան անել, կանեն, այսինքն գաղափարով կկարողանան, եթե ոչ փոխել աշխարհը, որ ուտոպիա կլինի, գոնե հղկել եւ պակաս ցավոտ դարձնել, պակաս ողբերգական, պակաս դրամատիկ դարձնել ողջ այս անցուդարձ։ Այս բարձր առաքելությանը միանալու այս տարի հրավիրվել է ավելի քան 40 գրող Հայաստանից եւ աշխարհի 18 երկրից։ Փառատոնի մասնակիցներից են ամերիկահայ գրող Վիպասան Քրիս Բոջալյանը, ռումինահայ գրող եւ քաղաքական գործիչ Վարուժան Ոսկանյանը, հոլանդացի գրող Յոկևան Լեովենը, չինացի պոետ թարգմանչուհի Մինգ Դին, իսրայելցի պոետ Ամիր Օրը, իտալացի Կլաուդիո Պոցանին եւ այլք։ Շշուկների մատյան վեպի հեղինակ Վարուժան Ոսկանյանը, որպես ռումինահայկական միության նախագահ, հայտնեց, որ նախաձեռնում է տարեկան երկու կրթաթոշակ, որը կտրամադրվի հայ ժամանակակից երկու գրողի լավագույն ստեղծագործության թարգմանությանը։ Առաջին նպատակը դիտել լավ, որ հայ ժամանակակից քրագանությունը դարձվի արտասահման եւ հաջողի թարգմանել։ Որև թարգմանության վերաբերյալ բավական շատ դժվարություններ ունին։ Ես շատ խբարդ եմ, որ հոսքը գտնվի մի բրև քրող, ես ռոմաներեն կգրեմ, բայց քիրքիս թարգմանության մասնակցեցա, ուրեմն գրնան կսել, որ իմ քիրքերս երկրորդ բնակիրը ունին հայերենով։ Գրականտապան 2015 փառատոնը կներառի Քրիս Բոջալյանի «Ավազամրոցի աղջիկները», Յոկևան Լեովենի «Ծիվ», Վահե Գոդելի «Ինչ ասել այն մարմնի մասին» գրքերի շնորհանդեսներ։ Վարուժան Ոսկանյանի հետ ընթերցասերները կկարողանան քննարկել նրա շուշուկների մատյանը։ Կլինեն նաև ընթերցումներ, կլոր սեղաններ, վարպետության դասեր։ Օտարազգի եւ սփյուռքահայ գրողները հայաստանցի իրենց գործընկերների հետ կայցելեն Հայաստանի տեսարժան վայրեր, կծանոթանան պատմամշակութային հուշարձաններին։ Իսկ վերադարձից հետո ընդունված ձևաչափի համաձայն ստացած տպավորությունները կամփոփեն իրենց ստեղծագործություններում։ Մարիա Հովսեփյան, Սարգիս Բուլղադարյան, Civilnet։